Ինչ ակնկալիքով եք այսօր եկել ընտրության? Դե փոփոխությունների իհարկե, դեշի լավը։ Ինչպիսի փոփոխություններ եք ակնկալում? Գիտեք, Երևանը շատ հին եւ շատ սիրուն քաղաք է, եւ միշտ ինչ որ աշխատանքներ կան արվելու։ Եվ ինչքան սիրով եւ ինչքան լուրջ մոտենանք մեր քաղաքին, այնքան լավ արդյունքների կհասնենք։ Եվ ըստ ձեզ որ քաղաքական ուժ առավելագույն ձայներ կավակի։ Գիտեմ, չեմ կարող ասել։ Հիմա այնքան ամեն ինչը անսպասելի է, չենք իմանում ինչ արդյունք կլինի, տեսնենք։ Ինչ ակնկալիքով եք այսօր եկել ընտրության? Դժվար է ասել։ Լավագույն ապագայի ակնկալիքով Երևան քաղաքի համար։ Եվ ըստ ձեզ որ քաղաքական ուժը առավելագույն ձայներ կավակի։ Չեմ կարող ասել։ Շնորհակալ ենք։ Մրցակիցները բավականին ակտիվ են մասնակցել եւ կարուզարշավին գուշակել չեմ կարող։ Ձեր կարծիքով։ Ես կարծում եմ իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչը ուղղակի դա միջազգային օրենք է։ Ուղղակի տրադիցիա է եւ միջազգային օրենքը։ Ոնց որ թե ավելի շատ շանսեր ունի։ Ակնկալիքով որ այսուհետև օրինականությունը կլինի առաջին տեղում։ Եվ ըստ ձեզ որ քաղաքական ուժը առավելագույն ձայներ կհավաքի։ Դժվարանում եմ ասել։ Ինչ ակնկալիքով եք եկել այսօր ընտրության։ Տաված անձեի այսօր մեծ հույսեր ենք կապել, որպիսի արժանի քաղաքապետ ունենանք։ Արդյունքներին երեկոյան կսպասենք։ Շնորհակալ։ Առայժմ այդքան։ Իսկ ըստ ձեզ որ քաղաքական ուժը առավելագույն ձայներ կհավաքի։ Իհարկե զորով կանցնի ԿՊ-ը։ Զորով։ Ինչ ակնկալիքով եք եկել ընտրության։ Լավ քաղաք ունենանք։ Իսկ ըստ ձեզ որ ուժը առավելագույն ձայներ կհավաքի։ Իմ կարծիքով ես իմ խղճին եմ լսել քաղաքացիական պայմանագիրը։ Որ վերջում շատ լավ է լինելու։ Միայն չգիտեմ այդ վերջը երբ կգա։ Իսկ ըստ ձեզ որ քաղաքական ուժը առավելագույն ձայներ կհավաքի։ Երևի ԿՊ-ն։ Բնական է, ուզում ես միշտ ավելի լավ քաղաքի մեջ ապրես, ավելի մաքուր, ավելի կարկավահ տրանսպորտը ճիշտ, այդ ակնկալիքով։ Իսկ ըստ ձեզ որ ուժը առավելագույն ձայներ կհավաքի։ Ես չգիտեմ ճիշտ ասած։ Հույսով եմ, որ մեր ապագան լավ կլինի։ Ինչ փոփոխություններ եք ակնկալում Երևանում։ Խաղություն։ Իսկ քաղաքային խնդիրների հետ կապված։ Կարևոր խաղությունը։ Եվ ըստ ձեզ որ քաղաքական ուժը առավելագույն ձայներ կհավաքի։ Դա գաղտնիքա։ Ինչ ակնկալիքով եք այսօր եկել ընտրության։ Շատ մեծ ակնկալիքներ ունեմ։ Ուզում եմ, որ մեր քաղաքը դառնա ամենաճոխ սիրուն եւ համեստ։ Եվ ըստ ձեզ որ քաղաքական ուժը ամենաշատ ձայները կհավաքի։ Չեմ կարող ասել։ Ճիշտն ասած, որ ազգը կկողմնորոշվի, կհասկանա, որ Ռուսաստանի ղեկավարությունը սարքեց թշնամի մեր ազգերին, ու հիմա իրանք համար մեկ թշնամին են։ Ոչ ռուսական, ցանկացած ուժ, այսօր արդեն դրական արդյունք է։ Մերսի։ Եվ ըստ ձեզ, որ ուժը ամենաշատ ձայները կհավաքի։ Համարինը։ Ինչ ակնկալիքով եք եկել այսօր ընտրության։ Դե քաղաքացի եմ, պարտավոր եմ ընտրել։ Կարող ենք իմանալ, ինչ ակնկալիքով եք եկել ընտրության։ Ակնկալիքով եք եկել ընտրության։ Չէ, հայերեն պատահ։ Որ ամեն ինչ լավ էլի, խաղաղություն էլի, մեր քաղաքներ մաքուր էլի, բարի համբյուր, բարգավաճ։ Եվ ըստ ձեզ, որ ուժը ամենաշատ ձայնը կհավաքի։ Ավինյանը, պարզա։ Հենց հիմիկվա, ասենքն փող քաղաքապետը։ Եթե ընտրությունը բերենք ոչ թե նրան, թե ում
անձին ենք ընտրում, որովհետև շատ դեպքերում, օրինակ ասում են, այսինչին ենք ընտրում կամ այնինչին ենք ընտրում, այստեղ ավելի շատ անձի ընտրություն չի, այստեղ քաղաքական դիրքորոշման, մոտեցումների, նպատակների, իրականացման գործիքների ընտրություն է, ուստի դրա պետք է ընտրես այնպիսի քաղաքական ուժի, ում պատմությունը գիտես, ում գործիքները գիտես, ում նպատակները գիտես, ըստ դրա իմ ընտրությունը ոչ թե անձն է եղել, այլ քաղաքական ուժը։ Ըստ ձեզ որ ուժը ամենաշատ ձայնը կհավաքի։ Ես կարող եմ իմ ակնկալված 3 ուժերը ասեմ, որոնցից իդա ոչ մեկին չեմ ընտրել։ Քաղաքացիական պայմանագիր, Հայկ Մարությանի կուսակցությունը, տեսակ նույնիսկ կուսակցություն անունը չգիտեմ, այն կարգի ինքը կուսակցություն չի, այլ անձի վրա, ու կարծում եմ ապրելու երկիրն է լինելու, ոչ մեկին այդ երեքից չեմ ընտրել։ Մենք հարցում ենք անցկացնում, թե ինչ ակնկալիք ունեն քաղաքացիները այս ընտրությունից։ Ինձ թվում է շատ նորմալ անցնելու է, շատ արդար, չգիտեմ ինչ ինձ տենց է թվում այս անգամ։ Եվ ըստ ձեզ որ ուժը ամենաշատ ձայնը կհավաքի։ Այդ չեմ կարա ասում։ Չեմ կարա ասում, միչև վերջի պահը չեմ կարա ասում ով կանցնի։ Ինչ ակնկալիքով եք այսօր եկել ընտրության։ Ուզում ենք որ ապրենք ավելի լավ Երևանում, ավելի լավ Հայաստանում, հետաբար նմանատիպ ակնկալիք ունենք։ Եվ ըստ ձեզ որ ուժը ամենաշատ ձայնը կհավաքի։ Չեմ կարծում, չեմ տիրապետում նմանատիպ վիճակագրության, ու ցենց կոնկրետ։ Ուզո՞ ձեր կարծիքով։ Ընդհանրապես ցանկացած ընտրություններին, ինչպես նախորդ ընտրությունների տեսել ենք, հենց ներկայիս իշխող կուսակցությունն է հավաքում ամենաշատ ձայները, բայց հիմա չենք կարող ասել, թե ինչ կլինի վերջում։